Արսնան, ո՞նց ես քերմ ազգի զգում։ Նորմալ, ցավեր չկան կարևորը, բայց դա էլ շատ տեղ ունեմ էլի հավելացնելու։ Այսինքն հիմնական կազմում չէ, ըստ քեզ երբ մոտապես կգաս վերջնական մարզավիճակ։ Դե հիմա հավաքականի խաղերն են, ես Փյունիկում եմ մնալու եւ կարամ պարապեմ, արդեն պատրաստվում եմ հաջորդ խաղին մեր։ Այս խաղի մասին ինչ կասես։ Առաջի տայմը ինչ որ չէր ստացվում, մեր խաղը չեն կարող մեր ուզած խաղը խաղանք, բայց երկրորդ տայմից ոնց որ ստացվեց, ավելի վստահ ենք խաղում, նաև շանսեր ունենք գոլ խփելու։ Լավ էր էլի արդեն։ Ասացի շանսեր ունենք գոլ խփելու, իսկապես գոլային պայերին մեր, բայց վերջի քայլին չենք հասնում, ի՞նչն է պակասում այդ վերջին պահին։ Երևի բոլորիս մարզավիճակներն էլ ինչի, մի ձևի այդ վերջի քայլը քո ասես չի ստացվում էլ, այդ վերջի պասը, վերջի հարվածը, դրա վրա պետք է ուշադրություն դարձնենք, աշխատենք, որ արդեն մյուս խաղերին էլի լավացնենք, որ գոլ խփենք։ Եվ մեկ հարցել, նայելով Փյունիկի վերջին խաղերը, կարող ես ասել, որ թիմը այո ավելացրել է իր խաղով, իր խաղային որակով։ Հա, կարամ ասեմ, բանացի խաղներ արդեն լավ էր, կարևորը բոլորս միասին լինենք, համախմբված լինենք, մեկը մյուսին օգնի դաշտում ու տենց հաստատ կհասնենք արդյունքի։ Շնորհակալություն քեզ, աջակցություն։